Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք դերնական աղոթքով սկսենք, որովհետեւ Աստծուն խնդրենք, որ ինքը լա մեզ առաջնորդողը այս սերտողության ծնվածքին։ Ինք մեզի տա իմաստությունը, ինք մեզի տա մեր հոգևոր սնունդը, որովհետեւ այնպես ինչպես Սամոսներում մեջ կսե, քու խոսքերդ լույս են, ջրակ են մեր քայլերուն եւ մեր շավիներուն։ Այնպես ինչպես մարդը ինք սիրելներ առանց լույսի դժվար թե կարենա քալել, գրնա քալել, գիտե քալել, բայց լույսը անհրաժեշտ, որպես կարենա տեսնել, որ ուղղությամբ քալե։ Որտեղ բավարար պիտի չլա միան քալել գիտնալը, բավարար պիտի չլա քալելու կարողություն ունենալը։ Այնպես ինչպես բույրի բարակային աչքերուն լույս է պետք, որպեսզի կարենար հստակ քալել, որպեսզի կարենար անվախ քալել, որպեսզի կարենար ապահովությամբ քալել, գրնան քալել, ոտքերունին քալելու, բայց տեսողություն է պետք, լույս է պետք այդ աչքերուն, որպեսզի կարենան վստահին քալել։ Նույնպես մեր այս երկրավոր կյանքի ընթացքին, մեր այս ժամանակավոր կյանքի ընթացքին, ապրիլը գիտենք, կրնանք ապրիլ, բայց ուղղություն է պետք, լույս է պետք, հոգևոր սնունդ է պետք, որպեսզի ապահովությամբ, վստահությամբ գարենանք այս կյանքը ապրիլ այնպես մը, որ հասնենք իր ավարտին հավիտենական կյանքի ժառանգության։ Թող որ իրապես այս սերտողությունները արիթը լան, լավագույն արիթը լան, ոչ բարձավես դեղեկություններ ամփարելու, ոչ բարձավես գիտություն ունենալու, ինչպես հաճախ կհիշեցնենք, ըսելու համար թե գիտենք այսինչ համար այսինչ գլուխը ինչ կսե, բայց ընդհակառակը արիթը լա մեզ մեր յուրաքանչյուրին, այնտեղ արձանագրված, այնտեղ նշված, այնտեղ հիշված, այնտեղ պատկանված, ամեն մեկ խոսք, որպես լույս է ջրակ, մեր ոգիներում, մեր մտքերում, լան այնպիսին, որ մենք պատրաստ լանք, ոչ թե միայն քալելու, այլ քալելով հասնելու թիմավորությանը Փեսային Հիսուս Քրիստոսին։ Հետևաբար եկեք այս հավատքով, այս վստահությամբ Հիսուսի սորվեցուցած աղոթքը աղոթենք, որ ծանոթ է որպես դերունական աղոթք։ Աղոթենք, որ Աստծո կամքը լա, ինչպես որ երկնքի մեջ, նույնպես այլ երկրի վրա։ Աստծո թագավորությունը թող կա, որոնը սպասումը եւ ակնկալությունը ունենք ու պետք է ունենանք։ Թող մեր ամենօրյա հացը դա, ոչ նյութականը միայն, այլ նաեւ հոգեվորը։ Այլ խոսով նշա անբագաշ չլանք անոր խոսքեն, ինչպես որ հացեն անբագաշ չլանք, նույնպես այլ իր խոսքերը անբագաս միշտ ըլլան մեր կյանքի մեջ։ Մեզ չարեն, փորձ ուտենեն, թող հերու բարեն, թող պաշտպանե մեզ, որտեղ վերջի վերջո արքայությունը, զորությունը, փառքը, պատիվը միայն իրն են։ Բայց չմոռնանք նաև այն կարևոր բաժինը, որ մեր մեղքերու ներումն է, մեր հանցանքներուն չնչումն է, այնպես ինչպես մեր մեղքերը ներեց Հիսուս Քրիստոսով, մեզի ա դա շնորհքը, իմաստությունը, կարողությունը, որպեսզի մենք ներենք բոլոր անոնց, որոնք մեզի պարտական են։ Հետևաբար եկեք սիրելիներ, միասնաբար, որպես մեկ ամբողջական, մեկ եկեղեցի, ինչպես որ կսե Պողոս Արաքյալ, մարմնի անդամներն եք, բայց մեկ մարմին է Հիսուս Քրիստոսի մարմինը։ Իբրև այդպեսին եկեք մեր աղոթքը բարձրացնենք եւ միասնաբար ասենք. Հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղեցի անուն քո, եւ ես արքայություն քո եղեցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի, հաց մեր հանավազոր տուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես եմ մեկ թողուկ մերոց պարտավանած, և միդանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, զիքոյ արկայություն և զորություն և փառք, հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոց իբանից և իգործոց բրգյազ մեզ, և ողորմիա քո արարածոց և մեզ սպազմամեղացս, ամեն։ Այնպես ինչպես անցյալ շաբթում սիրելիներ
այսօր եւս նույն Սամոսն է, որի պրև ամոթ բարձրացնենք առաստված, որտեղ այնտեղ նշված այդ թելադրությունը, այդ քաստիարակությունը, այդ խրատը, որ ուտա թավիթ, ոչ թե միայն մեկ օրվան համար, այլ մնայուն անհրաժեշտ գարիք է մեզ մեր յուրաքանչյուրին, ամեն օր լսելու, ամեն օր մտածելու այդ մասին, երբ կսե սորվեցնեմ ձեզի, թե ինչպես կարելի է եւ ինչպես պետք է, որ ապրի մարդը իբրև մարդ առած։ Սորվեցնեմ ձեզի գսե, թե ինչ կնշանակե Աստուծո Տիրոջի երկյուղ ունենալ։ Ուղղությունը տամ ձեզի գսե, թե ինչպես կարելի է երկար կյանք ունենալ, փառոր օրեր ունենալ։ Եվ այդ երկարությունը անցյալ անգամ խոսեցանք, դարիներու մեջ չէ սիրելիներ, երկար կյանքը չի նշանակե 60 տարի են 90 տարի ապրիլը, երկար կյանք կնշանակե հավիտենականության հասնելը, փառոր օրեր ունենալ չի նշանակե հարուստ լալը բարձավես, այլ նաև մույս հարստությունը ցերծկելը, հավիտենական կյանքի հարստությունը ցերծկելը, եւ ուղղություն կդարսելու համար, թե այս բոլորը անելու եւ այս բոլորին հասնելու ինչ անե չարիքեն հերու, լեզու չարախոսութենե սսպե, բահե, որպեսի կարենաս այդ բոլորը ցերծկել։ Հետևաբար եկեք այսօր եւս նույն աղոթքը 34 Սամոս անգամ եւս վերաթարմացնենք մեր մտքերի մեջ եւ միասնապար ասենք անդադար դերը պիտի օրտնապանեմ անոր օրներգությունը շտներուս վրա պիտի ելա շարունակ դերն է միակ բարձանքս ես Տիրոջ դիմեցի եւ աղոթքիս պատասխանեց զիս ազատեց բոլոր բախերես Տիրոջ մոտեցեք որպեսի ուրախությամբ ճարակայտեք եւ ուսախապ չգլար բնավ Ջաշակեցեք եւ տեսեք թե ինչքան քաղցր է դերը Երանի անոր որ Տիրոջ կավավինի հզորակույն մարդիկ իսկ գարոդության եւ անօթության գրնան մատնվել սակայն Տիրոջ թիմողները փանի մգարոտ պիտի չմնան Եկեք որդյակներ մտի գրեք ինձի եւ ես ձեզ սորվեցնեմ թե ինչ է Տիրոջ երկյուղը գուզես երկար կյանք ունենալ գուզես փառոր օրեր տեսնել լեզուտ չարախոսության մի ծառայեցներ շրտները փնավ թողնենքություն չխոսին հերու մնա չարիքեն եւ փարիկ կրե խաղաղություն գամեցիր եւ զայն հետապնդե Տիրոջ աչքերը արտարներում վրա կհսկեն ականջները միշտ պատրաստ են անոնց աղաչանքը լսելու
Ով երկնավոր հայր, քու ողորմությանդ և կտությանդ առաջնորդ է մեզ, քու խոսքերը դիպրեր լույս և ջրակ դուր մեզի, որպեսզի մենք կարենանք այս երկրավոր, ժամանակավոր կյանքը ապրիլ այնպես մը, քու կամքիդ համաձայն, որպեսզի հասնենք հավիտենական կյանքի ժառանգության։ Թուն եղիր ուսուցիչ այս երեկոյի սերտողության, թուն սորվեցուր մեզի ինչպես գարենալ օգտագործել և կործադրել քու պատգամներդ, թուն մեզի ուղղությունը դուր, որպեսզի մենք կարենանք այս պատգամներդ ոչ իբրև գիտություն անփարելու, այլ կարենանք այս պատգամներդ կյանքի վերածելու։ Չլանք միայն լսողներ, այլ դուր մեզի շնորհքը, որպեսզի կարենանք այդ լսվածը կատարել։ Չլանք աշակերտներ, բարձրապես գիտություն հավաքող, այլ նաև լանք աշակերտներ, որոնք պատրաստ են քննություն հանձնելու։ Զորացուր մեզ, իմաստություն դուր մեզի, թավե մեր մեղքերը, մեր հանցանքները, և մեզ արժանի է հասնելու այն հանգրվանին,
դառնալու համար ժառանգորդներ երկնքի արքայության։ Եվ մենք միշտ պիտի փառավորենք քո սուրբ անունդ։ Այժմ մինչև հավիտյանս։ Ամեն։ Հարի երեկո սիրելիներ, մենք կշարունակենք մեր սերտողությունը Արագած գրքի 10-րդ գլուխն ենք հասած 11-րդ համարեն սկսյալ, բայց այսօրվան սերտողությունը սկսենք աստվածաշնչական այն մեջբերումով, որ քաղված է Եսայի մարգարեի գիրքեն։ Միգուցե հատվածը փորձենք հարմարցնել, բայց նաև այնտեղ կա ճշմարտությունը, որ գուզե փոխանցեն նաև Աստված մարգարեին ջանքով, ոչ թե միայն անցյալի իրեն ժամանակակից ժողովրդին, այն նաև այսօր մեզ յուրաքանչյուրին։ Հատվածը գսե այսպես, երբ որ Աստված դերին կխոսի մարգարեին Եսային ասելով. Իմ խորհուրդներս եւ ձեր խորհուրդները նույնը չեն, իմ ջամփաներս եւ ձեր ջամփաները նույնը չեն։ Եվ անշուշտ միտքը կշարունակե, բայց այս երկու դողերը կամ այս երկու նախատասությունները ուզեցի օգտագործել մեր այսօրվա սերտողության սկիզբին ցույց տալու համար, որ Աստծո ծրագիրները, Աստծո խորհուրդները, Աստծո ջամփաները եւ դակամին չսելու համար նաեւ Աստծո արժե չափերը, Աստծո գշրաչափերը նույնը չեն այնինչ որ մերն են։ Որովհետև մենք այսօր, ինչպես անցյալին, նաև այսօր, գաբրինք այնպիսի ժամանակահատվածի մեջ, որ կարծեք այդ երևույթը օր ըստ օրե ավելի դեղ գտնե մեր ընկերության մեջ, արժե չափի մասին է, արժե չափ, արժե գշիր, այսինքն ինչպիսի արժեք տալ դվյալ երևույթին, թեփքին կամ անձին, կամ անձերուն, կամ երևույթներուն։ Որտեղ գաբրինք այնպիսի ժամանակահատվածի մեջ սիրելներ, որ արժե չափերը եւ արժե գշիրները դարբեր են այնինչ որ մեզի կներկայացնե Աստվածաշունչ մատյանը։ Որտեղ մենք այսօր ինչպես գարժևորենք անձը, այսօր մենք ինչպես գարժևորենք երևույթը, թեփքը։ Այսօրվա մեր արժե չափերը, արժե գշիրները ընդհանրապես անգել ծնանքներ արտահայտություններում մեջ ընդհանրապես արտաքինն են։ Եթե եք այսինչ անձը այս չափի վկայականներ ունի, ուրեմն գսենք լավ անձ է, ուրեմն գսենք խելացի անձ է, ուրեմն գսենք ընդունելի է ընկերության մեջ։ Չէ՞, ընդհանրապես այդպես է մեր մոտեցումը։ Եթե եք դվյալ անձը հարուստ անձ է, եթե եք դվյալ անձը լավ հագուստներ հագած անձ է, ուրեմն ընդունելի անձ է ընկերության մեջ։ Ընդհանրապես այսպես է մեր արժե չափերը։ Որտեղ չմոռնաք մարդ արարածի այսպես թադողությունն է, մարդ արարածի մտածելակերպն է։ Եվ անոր օրինակը մենք կքաղենք Աստվածաշունչ մատյանեն։ Երբ Արիթոմ Իսրայելի ժողովրդին համար Սավուղի փոխարեն, Սավուղ իրենց առաջին թագավորն էր, Սավուղի փոխարեն ուրիշ թագավորը պիտի ընդրվեր, Սամվել մարգարեն ղրգվեցավ դունմը, ուր ուներ 8 զավակներ, եւ հեսա որ Տերը Աստված քնա այսինչ դունը եւ այդ 8 զավակներեն թագավորը պիտի ընդրես։ Եվ հեսա 8 զավակներեն 7-ը ներկա էին։ Եվ հեսա առաջինն սկսյալ մինչեւ գրծերը, ուր դակավին գրծերը հոնալ չէր։ Եվ երբ առաջին զավակը ներկայացավ, հասակ մարմին գեղեցկություն, Սամվել մարգարեն չսա։ Ահա ասիկ Աստծո ընդրյալ թագավորը։ Աստված ինչ սա։ Սամվել, դու մարդուն արտաքինին գնայիս, բայց ես ադոր ներքինին գնայի, ներաշխարհին գնայի։ Ուրեմն գնշայք տեսեք, մենք ընդհանրապես ինչպես գարժևորենք անձերը, անոր արտաքինով, անոր քերեցկությամբ, անոր վայելչությամբ, անոր քերեցիկ հակվածքով, անոր հարստությամբ, Աստծո վարակային ներաշխարհով, աբոր մտածելակերպով, անոր սրտի խորհուրդներով, անոր մտքերով։ Եվ ամբողջ Աստվածաշունչ մատյանի նպատակը սիրելիներ այն է, նաև մարդու սորվեցնելու,
ինչպիսի արժեչափեր օգտագործել։ Այսօր դիտենք մեր շրջապատը սիրելիներ, դիտենք մեր շրջապատը։ Պիտի տեսնենք, որ նույն թագարտի մեջն ենք, նույն թագարտի մեջն ենք։ Անգեզը դառնալ այսօր ինչ կսենք, այն անձը, որ անփարաշտությամբ եւ անօրենությամբ թրամ կվաստանի, թրամ կշահի, ինչ կսենք, խելացի մարդ է, աչքը բաց մարդ է, գործին դերը գիծո մարդ է, բայց չեն կսել անօրենությամբ շահված թրամ է, քողությամբ ցեք դերված թրամ է, ուրիշի իրավունքը խլված թրամ է։ Եվ ադորամարան Արագած գիրքը այսօր այդ մասին կխոսի, որ կնշանակե Արագած գիրքը ժամանակավրեպ գիրքը չէ։ Արագած գիրքը անցյալի մարդուն համար ըսված խոսքը կամ պատվերներու շարքը չէ, այլ ամեն ժամանակահատվածի մարդ արարածին համար դրված պատկամ է, որովհետեւ մարդը ըստ այնը ուղղե իր քայլերը հասնելու համար ավարտին, եւ ավարտը որն է, կամ հավիտենական կյանք, կամ հավիտենական դանչանք, երրորդ տարբերակը չկա, կամ հավիտենական կյանք, կամ հավիտենական դանչանք, կամ թեպի կյանք առաջնորդող, կամ թեպի մահ առաջնորդող, եւ մահ ասելով չի նշանակեցնել քերեզմանի փոս մահը, այլ մահ հասկացողությունը կնշանակե հավիտենական մահը, հավիտենական դանչանքը, հոնուր վասվաշուչը գսե, հոնուր որ ակրաներու գրջդում կա, հոնուր որ գրակը չի մարիր, հոնուր որ որդը չի մերնիր, հոնուր որ մնայուն դարնապ կա։ Հետևաբար Աստվածաշունչ Մատյանը հստակորեն գուկա ցույց տալու մարդ արարածին, ինչպես ապրի իր կյանքը, ոչ այս երկրավորը, այլ երկրավորենը սկսյալ հասնելու համար երկնայինին, հավիտենականին։ Բայց այսօր ընդհանրապես ինչպես են մեր մոտեցումները։ Հիմա առայժմ ինչ որ մեր վայելքն է, ինչ որ մեր հաճույքին համար է, ինչ որ բարձրապես տեսանելին է, այդ կանով մենք կուզենք բավարարվել։ Մորնալով սակայն որ այդ բոլորը ուրիշ բան չեն, եթե ոչ խաբուսիկ են։ Ինչպես որ նույն ինքն այս գիրքի հեղինակ, Արագած գրքի հեղինակ Սողոմոն իմաստունը ժողովողի գրքի սկիզբին ինչ լսեր, կամ ինչ կսե ունայնությանց, որը կնշա այս բոլորը, որ մենք կտեսնենք, իրենք կան նյութական դվյաններ են, շոշափելի են, որտեղ հաճախ նաև մարդ արարածը գուզե ամեն ինչ շոշափել, ամեն ինչ դեսնե, աչքով դեսնե, ցերկով շոշափե, որպեսզի համոզվի, որ կա։ Բայց ոգի մեջ այդ բոլորը նաև խաբուսիկ են այն իմաստով ոչ թե չկան, կան, բայց օգուտ մը չունին, օգտագործման համար են, բայց օգուտ մը չեն ներ քալիքին համար։ Օգուտ մը չեն ներ քալիքին համար։ Բարձ դրամապանությունը ուկա մեզ սորվեցնելու, բարձ դրամապանությունը։ Իմ մահես հետո սիրելիներ հարստությունը ինչ միտենեմ ես։ Իմ մահես հետո մեծ դունը ինչ միտենեմ ես։ Իմ մահես հետո այսինչ դևը թաղված եմ, կամ ինչ դևը թաղված եմ, ինչ միտենեմ ինձ համար։ Մտածենք այդ մասին։ Ուրեմն կնշանակե նյութական այս բոլոր դվյանները խորքի մեջ բարձրապես միջոցներ են, վայելք մը ունենալու ոչ ավելին, ժամանակավոր ոչ ավելին, այլ ընդհակառակը միջոցներ են, որպեսզի անով հասնելու համար աննյութականին, հասնելու համար այնպիսի հարստությամբ, որուն համար Քրիստոս կսե թիզեցեք ձեր հարստությունը։ Քրիստոս կսե թիզեցեք, բայց ինչպիսի հարստություն թիզեցեք։ Թիզեցեք հարստությունը, որ ոչ քողերը կրնան մոտենալ, ոչ ցեցը կրնա ապականել, ոչ այլ ես իմ քունս կրնամ փախցնել, որ ուր թրի հարստությունս, ինչ եղավ հիմա հարստությանպես։ Հիմա քողերը պիտի կան, քիչ մի հետո քողերը պիտի կան, եւ քիշերը չգարնամ ես քնանալ։ Այլ գսե թիզեցեք այնպիսի հարստությունը, ոչ քողը կրնա մոտենալ, ոչ ցեցը կրնա ապականել, ոչ այլ մտահոգություն կրնամ ունենալ ես։ Հարստությունը, որ տրամով չի քնվիր։
հարստությունը, որ ինքզին կբարգևե ինձի և քեզի։ Եվ ով է այդ հարստություն։ Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ հարստությունը ինչ կնե, զիս կհարստացնե։ Ինչով ինձի դալով նոր մարդ, նոր արարած ըլլալու հանգամանքը։ Եվ ինձի գուտ այս անգամ ինչ նկարակիրմը։ Ինձի գուտ այս անգամ ինչ սիրտմը, որ խորհիմ այնպեսմը, մտածեմ այնպեսմը, խոսիմ այնպեսմը, կործեմ այնպեսմը, որ նաև ինչ գուտա արդյունք հարստություն։ Ահա թե շարունակությունը իմիջայլոց Արագած գրքի 10-րդ գլուխ 11-րդ համարենը սկսյալ շարունակությունն է իմիջայլոց այն ինչ որ անցաշատում մենք փորձեցինք տեսնել իմաստության եւ անմտության ինչերը արդյունքները հետևանքները այսինքն իմաստության բարիքը եւ անմտության չարիքը իմաստության այսպես ասած հարստությունը որ այդ իմաստություն կոչված ինչպիսի հարստություն մուտա ինձի եւ այդ իմաստությունը դարձյալ գրդության գնովս է որ Հիսուս Քրիստոս ինք իսկ է այդ իմաստությունը եւ անով նաեւ իր ներկայությունը կյանքիս մեջ ինձի գուտա արիթը որ իմաստությամբ շարժիմ իմաստությամբ խորհիմ իմաստությամբ խոսիմ եւ իմաստությամբ փորձեմ եւ կամ եթե գմերժեմ այդ իմաստությունը գմերժեմ այդ իմաստության ջամփով ինձ եկած խորհուրդը եւ խրադը եւ ամմտությամբ կապրիմ իմ կյանքս կարևորը հիմա է կարևորը հիմա վայելք ունենալ է վաղը արդեն չեմ գիտեր ինչ դիլա վաղը արդեն պիտի մեռնեմ եւ ինձ պիտի թաղեն վերջ ամմտությամբ ապրելու եղանակ մնե եւ անոր երևանքները չարիքը անոր արդյունքը անոր վնասը եւ երբար եկեք շարունակենք հատվածները տեսնելու համարները տեսնելու եւ ինչպես մեր աղոթքի մեջ հիշեցինք որ Աստված ինքը լա ուսուցիչը սիրելներ մեր բոլորի ուսուցիչը Սուրբ Ոգին ինքը լա մեզ հաստիարակողը մեզ սորվեցնողը դարձյալ գսեմ ոչ որպես դեղեցություն քիդություն ամփարելու այլ որպես իրապես հոգևոր սնունդ առնելու մեր հոգիները ըստ այնը պատրաստվելու մեր հոգիները ըստ այնը աշխուժանալու զորանալու թեմ տնելու համար բոլոր տեսակի ինչի հարվածներ այնպես ինչպես մարմինը երբ որ սնունդ կառնե ոչ թե միայն աճելու այլ նաև սնունդ կառնե պաշտպանվելու թիմադրողականությունը զորացնելու որպեսզի հանգարտ արտաքին եւ կամ ներքին թշնամիներ դուրս գան վայրս է բակտերիայի ինչ որ է կարենան թիմադրել այդ բոլորը նույնքան եւ առավել եւս հոգեվոր սնունդը ոչ միայն աճելու ոչ միայն այդ սնունդը ունենալու գեղեցիկ լալու այլ նաեւ այդ հոգի թիմադրողականությունը ըստ այնը զորացնելու համար որպեսզի հանգարտ եթե արտաքին կամ ներքին Թշնամիներ հարցակումներ դեր ունենան այդ հոգին գարենա թիմադրել ի բանջելակի պատերազմի ի բանջելակի վանել հերացնել բոլոր տեսակի հարցակումները հետևաբար շարունակենք մենք 11-րդ համարն ենք հասած 10-րդ գլուխ Արագած գրքի արդարին փերանը կյանքի աղբյուր է բայց բռնությունը ամբարիշներուն փերանը գկոցե Քիչ առաջ իմիջիալոց Սամոսներում մեջ Դավիթ կսեր եկեք ինձի եւ ես ձեզ սորվեցնեմ ինչ է Տիրոջ երկյուղը Տիրոջ վախը Գուզես երկար կյանք ունենալ գուզես բարոր օրեր ունենալ լեզուտ չարախոսության մի ծառայեցներ լեզուն ուր է փերնին մեջ փերան շրտներ լեզու որում մասին նաև Հակոբոս Արաքյալը խոսի սանց տնելու ճիշտ է կսեմ մարմնի մեջ ամենափոքր անդամն է բայց նաև մեծ ավերներ եւ գործանուններ գրնապատճառեն եւ հետեւաբար այստեղ եւս երբ որ խոսի փերանի մասին որում մեջն է լեզուն որ գոկտակորձվի արդահայտություններ ունենալու գսե իմաստուն մարդը որ նաև իմիջայլոց այդ իմաստուն մարդը արդար մարդն է Որտեղ այդ իմաստությամբ գարթարանա, արդար ծնունդեն արդար չէ այդ մարդը, իմաստությամբ արդարացած է, այլ խոսքով Հիսուս Քրիստոսով արդարացած եմ, և Հիսուս Քրիստոսով իմաստությամբ կարաշնորդվիմ, այդպիսի անցմը փերանը գսե, ինչ փանի գնմանի, գյանքի աղբյուրի,
Որտեղ արիթով Հիսուս Քրիստոս գսե իր խոսքի մեջ Փերանը ինչ է, եթե ոչ սրդին ավելցուկն է, որ դուրս կուտա։ Սիրտը ինչ է Աստվածաշնչ Մատյանի մեջ, մարդուս միտքն է, մարդուս խորհուրդներն են, մարդուս մտածումներն են։ Ըստ եկուսե ինչ որ կմտածեմ, ինչ որ կծրագրեմ, ինչ որ կխորհիմ, գարտահայտվիմ փերնով, շրտներով, դակամին չսելու համար լեզուս օգտագործելով։ Հետևաբար իմաստուն մարդը, որ իմաստությամբ կառաջնորդվի, Հիսուս Քրիստոսով կառաջնորդվի, նաև այդ շրտներեն դուրս եկած խոսքերը ուրիշ բան չեն, եթե ոչ իր սրտի ավելցուկն են։ Մանավանդ երբ մեր խորհուրդները, մեր մտքերը համապատասխանեն որու Հիսուս Քրիստոսի մտքին, Հիսուս Քրիստոսի խորհուրդներուն, որն համար Պողոս առաքյալ գսե, փափակս է, գպապակին, որ բոլորդ հասնիկ Հիսուս Քրիստոսի հասագին, չափին, անոր մտածողության, թող որ ձեր մտածումները եւ Հիսուս Քրիստոսի մտածումները մեկ ըլլան, թող որ ձեր խորհուրդները եւ Հիսուս Քրիստոսի խորհուրդները մեկ ըլլան, նմանեցեք Հիսուս Քրիստոսի արտահայտությունն է ահավասիկ։ Ուրեմն գնշագե երբ որ իմ խորհուրդներս, իմ միտքերս եւ իմ մտածումներս Հիսուս Քրիստոսի նման են, ուրեմն ամեն անգամ երբ որ խոսք մգել է այս բեռնեն, ինչ դուրս կգա, Աստծո խոսքը դուրս կգա։ Եվ եթե երբեք Աստծո խոսքը կյանքի խոսք է, կենդանի խոսք է, հետևաբար ինչ բանի կնմանի այս բեռանը, եթե ոչ ջուրի աղբյուրի, ջուր կբխի։ Եվ արիթոմը Քրիստոս պիտի գա աղբյուրը, որ երկու տարբեր տեսակի ջուր բխեցնե։ Գամ լեղի ջուր, գամ քաղցր ջուր։ Կարելի չէ պատկերացնել օրը երթամ աղբյուր ջուր առնելու, ջուր վերցնելու համար լեղի է, հաջորդ օրը երթամ այդ նույն աղբյուրեն ջուր վերցնելու համար քաղցր է։ Հաջորդ շաբաթ երթամ լեղի է, մեկ ամիս հետո երթամ քաղցր է։ Գսե քաղցր աղբյուրը քաղցր ջուր կփոխեցնե, լեղի աղբյուրը լեղի ջուր կփոխեցնե։ Ուրեմն այն խոսքերը, որ դուրս կգան սիրելիներ, ինչպիսի խոսքեր պետք է լինեն, եթե ոչ Աստծո խոսքերը, որ աղբյուրի նման, աղբյուրի ջուրը ինչ կնե, մարդիկ ինչու կերտան աղբյուր, ջուր վերցնելու համար, այդ ջուրը ինչ պիտենեն, կամ պիտի խմեն, իրեն ծարավը հագեցնելու համար, եւ կամ պիտի օգտագործեն լվացք լվալու համար, ջաշ եկելու համար, ինչու չէ նաեւ արդը, թաշտը որոքելու համար։ Ուրեմն Աստծո խոսքը ունի հատկությունը, որ ծարավ հոգիները հագեցնելու, ունի հատկությունը, որ մեղքի հագուստները լվալու, ունի հատկությունը, որ անոթին գերագրելու, ունի հատկությունը, որ այս արդը, այս թաշտը որոքելու, եւ ինչու թաշտերն ու արդերը որոքեն, ինչու ջուր ուտան, որովհետեւ այդ արդը բդուղ դա։ Հետևաբար տեսեք, մեկ նախատասության մեջ այնպիսի այսպես խտացված ճշմարտություն մգա, որ Սուրբ Ոգին գոտնե մեզի, ոչ միայն տեսնելու անոր մեջ բար սովորական աղբյուրը, այլ անգե անթինը անցնելու եւ տեսնելու համար, որ Աստված ինչպիսի շնորհներ կուտա մարդուս, երբ որ մարդուն կուտա այդ իմաստությունը։ Եվ Աստված ինչպիսի շնորհներ կուտա մարդուս, երբ որ այսական մարդը ինքը գոտնագործի այդ իմաստությունը, գնդարաչե ուզելու եւ ունենալու այդ իմաստությունը։ Ոչ թե ինք իմաստունը լալու, այլ այդ իմաստությամբ կյանք ապրելու եւ այդ իմաստությամբ նաեւ իր շրջապատը ըստ այնմ լուսավորելու եւ իմաստուն դարձնելու։ Տեսեք, երկու ստեկ է, ոչ թե միայն ես հարստանալու, ես լեցվելու, այլ նաեւ հարստացնելու եւ լեցնելու համար իմ շրջապատս։ Եվ այլապես եթե այդպեսին չէ, ամփարիշտի բարակային անոր փերանալ փագ է, ըսելիք մը չունի, ինչ պիտի ունենա ըսելիք, ինչ պիտի ունենա ըսելիք, երբ որ ինք չունի, պիտի չկարենա տալ, որտեղ արդարն ու իմաստությունը ինչպես կրնան տալ, որտեղ ունին ըսելով կուտան, եթե չունին, ինչ դան, եթե լույսը չունինք սիրելիներ, ինչպես լուսավորենք մենք, եթե լույսը չունինք, ինչպես լուսավորենք,
Եթե մեր մտքերը խավար են, մեր հոգիները խավար են, մեր մտածումները խավարային են, ինչպես կուզեք որ լուսավորենք։ Եվ հետևաբար հստակ է, բարձ եւ հստակ է, որ գսե արդարին բերանը աղբյուրի նման է, կյանքի աղբյուր է, որտեղ անգե դուրս կփխի կյանքի խոսք, Աստծո խոսք։ Մինչ ամպարիշտի բարակային այդպես չէ, բարձ, որովհետև Աստծո չէ, որ գարաշնորթվի, Աստծո ներկայությունը չկա, Աստծո իմաստությունը չկա իր մեջ։ Եվ անորամարան փակ է, արդյունք չի գալի նշանակ է, որքան խոսքեր կան, արտահայտություններ կան, բայց կյանք բարգեւող չեն ընդհանրակը դեպի մահ առաջնորդող։ 13-րդ համար ադելությունը գրիվներ կհարուցե, բայց սերը ամեն հանցանք կծածկե։ Բարձ արտահայտություն մնե, որուն չենք կարծեր այնքան խրթին կամ դժվարին է հասկանալու, բարձ սովորական երևույթը, որում մեջնենք հաճախ չսելու համար միշտ, երբ գիտենք, որ մեր մեջ ադելություն կա, երբ գիտենք, որ մեր մեջ թշնամություն կա, ինքնաբերաբար այդ ադելությունն ու թշնամությունը ուրիշ բան չեն դուրս տար իբրև հետևանք արդյունք, եթե ոչ գրիվ, պատերազմ։ Որտեղ հաճախ կմտածենք, ինչու են արդյոք այսօր անհատական, անձնական, ընտանեկան, եւ դակամին քիչ ավելի լայն ընդարձակ մի այսպես շրջակիցը վերցնենք, ընկերություններ իրարու նկատմամբ, պետություններ իրարու նկատմամբ, ինչ բանի արդյունք են, եթե ոչ ադելության, զիրար ադելու, իրարու նկատմամբ թշնամություն ունենալու, եւ ինչ դուրս պիտի կա ադելութենեն եւ թշնամութենեն, եթե ոչ գրիվ, պատերազմ։ Եվ ինչի նայեք հետևանք սիրո բագաս։ Որտեղ սերն է, որ ամեն հանցանք կծածկի։ Որտեղ այդ իմաստուն մարդն է, արդարացած իմաստությամբ Հիսուս Քրիստոսով։ Եվ որովհետև Աստված ինքը սեր է, ինչպես վիդեսե Հովհաննես Առաքյալ ավետարանիչը։ Եվ Աստված սեր է։ Եվ այնպես ինչպես որ Աստված սիրեց, մենք նույն սիրովը զինք սիրենք։ Երբ որ անով արդարացանք, եւ այդ սերը վայելեցինք, այդ սերն է, որ նաև կտրսևորենք, այդ սերն է, որ նաև գարդայենք մեր նմաններուն նկատմամբ։ Այնպես ինչպես որ ինք մեզ սիրեց, եւ այդ սերը եկավ ինձ ցույց տալու ամեն հանցանք ծածկելու։ Քրիստոս ցույց տվավ իր խաչելությամբ։ Եվ այդ խաչելությունը խորքի մեջ ուրիշ բան չէ, եթե ոչ սիրո արտահայտություն։ Եվ այդ սերը ինչ կնե, ամեն հանցանք կծածկե, ամեն հանցանք կծածկե։ Ոչ թե քանի մը հանցանքներ կծածկե, իսկ մյուս մնացած հանցանքները կբացահայտե։ Ամեն հանցանք կծածկե, ամեն հանցանք կներե, որտեղ այնքան կսիրե։ Այս անգամ խոսքը երթա մեզ մեր յուրաքանչյուրին։ Մեր այս հոգիները, մեր այս մտքերը ինչպիսի խորհուրդներով լեցված են, սիրով լեցված են կամ ատելությամբ լեցված են։ Ահավասիկ մտածել կուտա, երբ որ մեր շուրջ, մենք մեջ ներառյալ, մենք եւ մեր շրջապատը, երբ որ գրիվ կա, պատերազմ կա, կնշանակի ուրեմն ինչ կա, ատելություն կա։ Երբ որ հոնուր որ պատերազմ չկա, հոնուր որ գրիվ չկա եւ իրոք չկա, ոչ թե ժամանակի համար չկա, հետո պիտի վերադառնա, այլ ընդհանրապես չկա, կնշանակի հոն սերը կա։ Եվ այդ սերն է, որ այնպեսի վերաբերմունք ունենա, որ ամեն հանցանք կծածկի։ Եվ կթիդի այնպես, ինչպես որ ինք կթիդվի Աստծո կողմէ։ Կշարունակե, իմաստունի շրթներուն վրա իմաստություն կգտնվի, բայց բագասամիտ եղողին գրնագին համար գավազան կա եւ գավազան պետք է։ Իմաստունի շրթներուն վրա բնական է, որ ուրիշ բան չի գտնվի, եթե ոչ իմաստություն։ Իմաստուն մարդը ինչ պիտի է։ Իր իմաստությունեն բաժին պիտի հանի։ Լույս ունեցող մարդը ինչ պիտի է։ Լույսը բարձր պիտի բռնի, ինչպես կսե Քրիստոս։ Լույս ունեցող կսե սեղանի տակ չի ծածկել լույսը, բարձր բռնի,
որպեսզի ներս մտնողները տեսնեն այդ լույսը եւ այդ լույսով իրենք լուսավորվին։ Իմաստուն մարդն ինչ դուրս պիտի տա, այդ նույն իմաստությունն է, ինչ որ իրեն դրվեցավ։ Ցեզի դվի, որպեսզի դա ուրիշի։ Անորամար դրվեցավ մեզի սիրեներ։ Անորամար կդրվի մեզի, չի դրվի, որովհետեւ ես հadoop մեկն եմ։ Չի դրվի, որովհետեւ ես տարբեր եմ կամ դուք, կամ ցեզի կդրվի, ինձի չի դրվի։ Ընդհակառակը խնդրեցեք եւ պիտի դրվի, ինչ խնդրենք։ Իմաստություն խնդրեցեք։ Եվ ինչ այս իմաստություն կոչվածը Հիսուս Քրիստոսը խնդրեցեք։ Ով որ Հիսուս Քրիստոսը ունի, ինչ դուրս պիտի տա։ Հիսուս Քրիստոսը իրեն տված է դուրս պիտի տա։ Իմաստունի շրթներում վրա իմաստություն կա։ Որտեղ այդպես կարդայր է, շրթները միայն այցը ինչպես գիտեսեր Սամոս 2-ի մեջ։ Փաթ շրթներս, երբ որ փանաս շրթներս, թող ամեն անգամ երբ որ կփածվին այդ շրթները, թող որպես ինչ փածվին այդ շրթները։ Դեր եթե շրթուն սիմփանաս, փերան իմ երկեսե զորնությունս կո։ Թող այդ շրթները օրդներգության երկեր երկեն։ Եվ ոչ թե փամփասանքի, ոչ թե ադելության։ Եվ այդ բոլորը ինչպես տեղի ունենա սիրելիներ, եթե հարց տանք։ Այդ բոլորը տեղի ունենան, երբ որ Սուրբ Հոգիով առաջնորդենք։ Որտեղ Պողոս առաքյալ գսե քաղաքացիներու նամակի մեջ։ Մարդկային բդումները հետևյալներն են, Սուրբ Հոգիի բդումները հետևյալներն են։ Եթե մարդկային օրեն առաջնորդվենք, ուրիշ բան չսպասվիր մեզ մե, եթե ոչ մարդկային բդում։ Եթե Սուրբ Հոգիի առաջնորդությամբ առաջնորդվենք, Սուրբ Հոգիի զորությամբ, Սուրբ Հոգիի առաջնորդությամբ մեր կյանքի ամբողջ տրվածքը, այնտեղ են նաև Սուրբ Հոգիի բդումները պիտի տանք։ Ահա թե գուտա մեզի արիտ մտածելու եւ տեսնելու ինչ են մեր բդումները, ինչ են մեր արտահայտությունները, ինչ են մեր մտածումները, մեր խորհուրդները։ Հոնգը հստականա այլ խոսքով, ինչպիսի ծարենք եւ ինչպիսի ծարը լալով, ինչպիսի բդու կուտանք։ Իմաստունները գիտություն կհավաքեն, բայց հիմարին բերանը գործանման մոդ է։ Մտքին շարալությունն է, տարբեր ծևով արտահայտված եւ ավելի խորը կացող, ավելի լայն բացատրություն տվող։ Իմաստուն մարդը գիտություն կամբարե, կհավաքե։ Գիտություն ոչ որպես գիտնալ այսինչ ադինչը, այլ գիտություն նաև կնշանակե ասված ճանաչողություն, սասված ճանչնալու։ Որքան իմաստության մեջ կխորանամ, այնքան առավել եւս սասված ճանչնալու հասկացողություն ունենա։ Մինչ հիմարներու բարակային անոնց փերանը դեպի գործանուն երթա։ Բայց վերջ-վերջո իմ միտքերս իմ խորհուրդներս կնշանակե ըստ այնմ լեցունեն, ըստ այնմ դարաշնորթվին եւ երավարզիս պիտի տանի թեպի գործանուն եւ ոչ թե թեպի աստված ճանաչում եւ աստված ճանաչողությամբ նաեւ թեպի հավիտենական կյանք։ Այլ խոսքով կնշանակե կսկսին մտածելու, որ այս կյանքի ինչ է, այս կյանքի ինչու է եւ այս կյանքին հետո ինչ է։ Այդ գիտությունը կսկսին ունենալ, որ այս կյանքը գաբրին բասն ինչի։ Այս կյանքի մեջ եղած ամբողջ պատահարները կսկսին հասկանալու, թե ինչ այս բոլորին նպատակը իմաստը, որ թեպի մեզ ուր կառաջնորդեն։ Այդ գիտությունը կսկսին ունենալ։ Այլ խոսքով կսկսին ունենալ ինչը, Աստծո գամքը ճանչնալու գիտությունը։ Գիտեմ, որ հիմա Աստված ինչ կկամենա, ինչու այդպես կկամենա։ Եվ ադգարուկա իմաստունը գիտություն կհավաքե։ Մինչ հիմարը հերանը դեպի գործանում։ Որտեղ վսսե արտահայտվել այնպիսի բաներ, որտեղ չգիտեր այդ բոլորին իմաստը նպատակը եւ ունենա այնպիսի արտահայտություններ, որ խորքի մեջ զինքը ոչ թե դեպի թրագանը առաջնորդելու, այսին դեպի գործանում առաջնորդելու այդ ընթացքին մեջ գտնեն զինք։ 15-րդ համար հարուստին ջոխությունը իր ամուր քաղաքն է, բայց դնանքներուն աղքատությունը իրենց գործանունն է։ Սիրելիներ, երևույթ մնե, որ եւ ահավասիկ 5 դագարանի մեջ եւ նոր դագարանի մեջ մենք կանտբինք հարուստի աղքատի վիճակները։
Այսօր ունենք մենք, այսօր ենք այդ վիճակի մեջ հարուստի եւ աղքատի։ Եվ սակայն եթե մենք ճիշտ ձևով մենք չկարենանք հասկանալ, սխալ կրնանք հասկանալ արդայնությունները, որ Աստվածաշունչ մատյանը մեզ կներկայացնի։ Հարուստին ջոխությունը գսե, հարուստին հարստությունը իր քաղաքին ամրությունն է, իր քաղաքը ամուր է, իր քաղաքը հաստատուն է։ Եվ նաև իր հարստությունը իրեն համար ջոխություն է։ Ճիշտ է, չափանիշ որպես, արդայնություն որպես, առնակին երևույթ որպես այդպիսին է։ Երբ որ հարուստ են, հաճախ ունիմ այնպիսի միտքեր, որ ապահով են։ Երբ որ հարուստ են, ունիմ այնպիսի միտքեր, որոնց գսեմ ունենամ արդայնությունը ասելու համար, ուրեմն քաղաքս ամուր է։ Բայց զգուշ, ինչպիսի հարստության մասին է խոսքը, եւ այդ հարստության նկատմամբ ինչպիսի վստահություն ունենալու մասին է արդայնությունը։ Որտեղ երբ որ մենք կգարտանք նոր գտակարանի էջերը, այնտեղ կհանդիպենք հարուստներու, օրինակ հարուստ երիտասարդը, որ ուզեց արկայությունը ժառանգել, բայց արգելք ուներ։ Ինչ էր այդ արգելքը? Հարստությունը։ Մեկ այլ ուրիշ արիտոմը Քրիստոս կպատմի արակմը, հարուստ մարդը, որ առավել եւս իր հարստությունը պիտի ավելնար, պիտի ջոխանար, եւ ինչ կսեր իր մտքի մեջ։ Պիտի այս ամրոցներս, այս ամբարներս պիտի կանտեմ, նորը պիտի գարուցեմ ավելի ընդարձակը։ Բայց կսե հրեշտակը եկավ եւ ասավ, անմիտ այս գիշեր հոգի քեզ մեկ պիտի արդավի։ Զգուշ պետք է լամսեներ, որ գնշա Աստվածաշունչը հագարակ է հարստության։ Ոչ։ Հարստությունը Աստվածաշունչը հագարակ է հարստությունը ըստ այն օգտագործելու եղանակին առնչության։ Այսինքն հարստությունը, որ եթե կա, նյութական հարստության մասին է խոսքը եթե, նյութական հարստությունը եթե կա, չնենք այնպես, որ նյութական հարստությունը մեզի համար ապահովությունը ըլլա։ Որտեղ մեզի համար ապահովությունը չէ նյութական հարստությունը, մանավանդ այս երկրավոր կյանքեն հետո, միգուցե երկրավոր կյանքի մեջ հարստություն հասկացողությունը իր օգտակարությունը կրտա ունենալ։ Օրինակ եթե երբեք առողջության խնդիր ունիմ, միգուցե հարստությունս իմ ունեցած տրամս օգնեն, որ ես վիրահատության ենթարկվեմ կամ առողջություն ցերծքեմ, բայց նաև կան բաներ, որ ինչպիսի հարստալան ես այդ հարստությունը պիտի չկարենաս իսկ փրկել, այդ հարստությունը պիտի չկարենա իմ կյանքս երկարացնել, երկարել։ Ուրեմն ուր է օգտակարությունը։ Ժամանակվա համար միգուցե, որոշ պայմաններու համար միգուցե, բայց ոչ միշտ։ Ուրեմն խաբուսիկ է այն երևույթը կարծելով, որ այդ հարստությունը ամեն ինչ է ինձ համար, որուն համար այդ հարստության դիմաց աղքատը այս անգամ այնպես մգտի դենք զինքը, որպես զրկվածի, որպես լքվածի, որպես անդեսվածի եւ գիտսկսի ինչ ունել փողոքել Աստծո, դրդնչալ Աստծո։ Եվ adoramaral նույն այս հեղինակը Սողոմոնի մասնում, երբ հարիտոմը ասված ասավ ինչ կուզես որ քեզի տան, ինչ կսե, զիս մի հարստացներ, որպես հանգարտ չլա թե քեզ մորնամ, զիս մի աղքատացներ, որպես հանգարտ չլա թե քեզ անտեսեմ, այնց իմաստություն էր։ Որ գնշակ այդ իմաստություն երբ որ ունիմ, այդ իմաստությամբ գրնամ գոմնորոշվիլ, որ այս հարստությունը, որ ես հիմա ունիմ, մանավանդ հարստությունը, որ ցերծկված արդարությամբ, որ նաև հարստություններ կան, ցերծկված ամբարշտությամբ, անօրենությամբ։ Բայց երբ որ իմաստություն ունիմ սիրելիներ, գիտեմ ինչպես օգտագործել այդ հարստությունը։ Իբեդս մարդոց եւ նաեւ երբ որ իմաստություն ունիմ, կրնամ հասկանալ, որ իմ այս աղքատությանս մեջ իսկ փառք տալու Աստծո իմ ունեցածիս համար։ Որտե վերջի վերջո լավ մտածենք, ով լավ մտածենք, ամիջապես չպատասխանենք հարցումին, ով հարուստ գծնի ոչ ով, հարուստ
դունի մեջ գրնանք ծնիլ, բայց չի նշանակեր հարուստ կծնինք, ով թագավոր կծնի, ոչ ով, ով աղքատ կծնի, բոլորս, ինչու, որ բոլորս ամեն կծնինք, մեզ հետ ոչ մեկ բան չենք երած աշխար, ինչպես գսեր Հոբ, ինչպես գսեր Դավիթ, ինչպես հաջախայտ նաև դրամապանությունը Մարտար արածի կյանքին, ընթացքին, մեր եկած աշխար, մեր կվերականան այս աշխարհին։ Գնշե ոչ մեկս փամը չի բերան մեզի հետ, որպեսզի ոչ մեկը իր հետ փամը չդանի այս աշխարհին։ Եվ երբարս ուշ պետք է լանք, որ այդ հարստությունը իրոք որքան այդ ճոխություն գրնա պատճառել, բայց մեր այս քաղաքը ամուր գրնա պահել, որ նաև նույն այդ հարստությունը գրնա պատճառել լալ ինչի, անգումի, գործանումի, այնպես իպես նաև հակառակը, աղքատության բարակային։ Եթե այդ աղքատության մեջ ես չկարենամ հասկանալ իմաստը նվադակ այդ բոլորին, ու մանավանդ իմ այդ աղքատությանս մեջ իսկ փառք տալու Աստծո, շնորհակալություն հայտնելու Աստծո եւ իմ ունեցածովս բավարարվելու, նույն այդ աղքատության մեջ նաև գրնա ինչ կլա գործանումի վիճակ ունենալ նաև ես որպես աղքատ, բայց Քրիստոս ինչ կսե, երանելի են ովքեր, հոգիով աղքատները, որտեղ անոնցն է երկնքի առկայությունը, որը նշանակի այդ աղքատը միգուցե հարուստ կրնալալ, բայց հոգին դակավին աղքատ է, բայց ինչպիսի աղքատության վիճակ է, որում նաև գուզե հարստանալ, եթե ոչ հոգևոր աղքատն է, որ գուզե Աստուծմով լեցվի իր հոգին, Աստուծմով հարստանա իր հոգին, այնադեն է, որ այդպիսիներուն է երկնքի առկայությունը, որտեղ երկուստեք է, նյութապես հարուստ եմ, բայց գործանումի ընթացքի մեջ եմ, նյութապես աղքատ եմ, բայց ֆրմության ջամու մեջ եմ, որտեղ գիտեմ այս բոլորի մեջ Աստծո կամքի ինչ է, եւ կամ հակառակը, նյութապես հարուստ եմ, հոգիով աղքատ եմ Աստուծմով ուզեմ հարստանալ, ինչպես նաև նյութապես աղքատ եմ, բայց խենջության մեջ առանց հասկանալու եւ իմ գործանումից պատճառ։ Եվ ադոնարս ուշ պետք է ելանք, այնպես չէ, որ Աստվածաշունչ Մատյանը հակառակ է հարստության եւ միայն կողքին է աղքատության, ոչ, աղքատության մեջ իսկ ես կնամ զասված ուրանալ, ես կնամ զասված մոռնալ, հարստության մեջ իսկ ես կնամ Աստծո հետ լալ եւ գիտնալ, թե ինչպես փաշխեմ նաեւ այդ հարստությունը, որ ինձի դրված է։ Ինձի դրված է, որպեսզի նաեւ սեվանագիցներուն մաս եւ բաժին հանեմ։ 16-րդ համարը արդարին կորձը կյանքի համար է, իսկ ամբարիշտին արդյունքը, որ դարձյալ կորձը մեղքի համար է։ Արդարին կորձը կնշանակե ինչ աշխատանք որ կդանի արդարը։ Արդար մարդ ինչպես քիչ առաջ ասեցավ, այն մարդն է, որ արդարացած է Քրիստոսով, Քրիստոսի խաչելությամբ, անոր արյան հեղումով արդարացումը ստացա ես, մեղքերու կամություն եւ թողություն, եւ հիմա լեցված եմ Հիսուս Քրիստոսով իմաստությամբ, որպես իմ կյանքիս ընթացքը ըստ այնմ ընեմ, որ հասնիմ այդ ավարտին, եւ իբրև այդպիսին հետեւաբար իմ աշխատանքներս, որ ես գնեմ այնպես, որ թեպի կյանք հասնիմ, իսկ ամբարիշտի բարակային, ինչպիսին ալնան արդյունքը, կրնամ հարուստ ալնան, բայց թեպի մահ կտանի, որովհետև իմաստությամբ չեմ առաջնորդված ես, որովհետև այս բոլորը խրատը չեմ բահած ես, որովհետև խրատ բահողը կյանքի ճամփու մեջ կլա, բայց հանդիմանություն մերժողը գմոլորի։ Տեսեք, մեկը մյուսին հաջորդող, իր միտքը ավելի հստակեցնող արտահայտություններ են։ Արդարին կյանքի բդուղը արդյունքը, թեպի կյանք առաջնորդես ինքը, ինչու, որտեղ նաև ադանջ տված է խրատին, որտեղ արդար եմ ես, ճիշտ է Քրիստոսով արդարացած եմ, բայց չի նշանակեր, որ մեղքի մեջ կրնամ չինալ, սկուշը լանք, որտեղ հաջակ նեղությունները, դժվարությունները, փորձությունները գուքան մեզ հարվածելու այնպես մը, որ չլա թե նաև մեր հավատքի մեջ խախտինք,
Եվ ադոր համար հաջող Աստծո խոսքը, որքան մեզի իմաստությունը կուտա, մեզ իմաստավոր է եւ ըստ այն մեր կյանքի ընթացքը կճշտե։ Միևնույն ժամանակ նաեւ ինչ գնե, մեզ կխրատե, մեզ կհանդիմանե, թեմ հանդիման կտնե մեզ, որտեղ հաջող, ինչպես Պողոս Արաքյալ բիդեսե, մեր մարմնի, մեր հոգի միջև այդ ներքին բայթարը որ կա, հաջող մեզ կտնե վիճակի մեջ։ Եվ հիմա որու ականջ տա, մարմնի բանջներուն կամ հոգիի ցկդումին, որ կուզե երթալ եւ հասնել իր արարիչին հետը լալու։ Եվ ադորամարը արդար մարդը, իմաստությամբ առաջնորդվող մարդը, իր ընթացքը, իր գործի արդյունքը գնե այնպեսը, որ զինք տենի կյանք բիրի առաջնորդ է։ Մինչ ան, որ խրադը չի լսեր, չուզեր ալսեր, բայց վերջիչ այդ խրադը ինչ պիտենե։ Պիտի զինքը տնե թեմ հանդիման, իր վիճակին։ Ադորամարը հաջող կտժվարանանք ընդունելու մենք զմեզ ինչպիսին լանը, որտև Աստծո խոսքը հայելի է, Աստծո խոսքը եկսայրի սուր է, որ կթափանցե միջև մարդուս ծուծը, կգնա անոր խորհուրդները, եւ աղավասի կբարձե մեր դիմաց, կսե այս ես տուն, բայց այս ես տուն ըլլալով հանդերձ, մեզ կհրավիրե, ինչպես Քրիստոս պիտի հրավիրե մեզ մեկ յուրաքանչյուրը, ինձի եկեք ինձի, ովքեր պիտի կան իրեն, բոլորը, ծանրաբեռնված, բեռնավորված, ինչով, մեղքի ծանրությամբ, օրենքի լուծին տակ, ծանրաբեռնված ենք, բայց կսե եկեք ինձի, ինչու կան իրեն, որպես ինքը հանգիստ տա մեզի, եւ ինձպես սորվեցեք, ինչ ունիք սորվեք, զիհեզ են եւ խոնար սրտի, եւ ծեր վրա արեք, ինչ պիտի անեք, լուծս, ինչ լուծը, իմ լուծը քաղցր է, եւ պերս տետև փոքրոքին, լուծը, այն լուծն է, այն ծանրությունն է, խորքի մեջ ինքը ծանրություն է, բայց նաեւ ինչ է, ծանրություն է մեզի համար ծանրություն, Յավադոր համար տեսեք ամիջևս կհստակեցնեք Քրիստոս, ծեր վրա արեք իմ լուծս, բայց իմ լուծս թեթև է եւ փոքրոքի է, որտեղ լուծը եթե պատկերացնենք ծանրություն է պատկերացնենք, բայց օգտագործման համար կվստահեցնեք Քրիստոս, որ իմ լուծս թեթև է եւ փոքրոքի է, որտեղ լուծ հասկացողություն այն գործիքն է, որ եզան ու սերուն գտնեն ըստ այնմ եզը առաջնորդելու արդի մեջ հերգելու համար, նույնպես այդ Քրիստոսի լուծը մեր վրա գտնենք, չվախնանք այդ լուծը տնելու, որտեղ ծանր չէ խորքի մեջ, Քրիստոս կվստահեցնե, որ թեթև է եւ փոքրոքի է, բայց այդ լուծը նաեւ պիտի օգնե, որ մենք ըստ այնմ առաջնորդվենք արդի մեջ հերգելու այն արդը այնպեսը, որ նաև երբ որ սերնահատիկը ցանվի այդ արդի մեջ գարենա բդուղ տալ, երբ որ հերգենք այդ արդը, հերգենք որպես այդ արդեն մակրվին դուրս կան բոլոր տեսակի քարեր, քարքարոտ դերեր եւ նաև փշոտ վայրեր, որպեսի մակրվին եւ այդ արդը դառնա բարարդ հող, որպես ամեն անգամ երբ որ Աստծո խոսքի իբրև սերնահատիկ իննա այդ արդի մեջ բդուղ տա մեկի փոխարեն 30, 60 եւ 100 ավադիկ։ Եվ այս բոլորը ինչպես դեղի կունենան, երբ որ ականջ կուտամ խրադին, երբ որ ականջ կուտամ խոսքին, պատվիրանին, եւ ոչ թե գլամ այնպես մեր ժողի թերի մեջ, ականջներս փագող, քոցողի թերի մեջ եւ չեմ ուզել լսել այդ խոսքերը, որտեղ այդ խոսքերը վիրավորական են, վիրավորական չեն, գնան ցավցնել, բայց բուժիչ հատկություն ունի, ինչպես բժիշկին նշտրագը բժիշկ, վիրահատ, բժիշկ, պիտի գործողություն ունի, կվիրավորե, կցավցնե, բայց ինչ հատկություն ունի, բուժիչ հատկություն ունի, Աստծո խրատնալ, Աստծո խոսնալ, այդպիսին է։ 18-րդ համար ադերությունը ծածկողը սդախոս շրթունքներ ունի ու փամփասանք հանողը անմիտ է։ Ադելությունը քիչ առաջ ադելության մասին խոսեցավ։ Ինչը սա։ Ադելությունը գրիվներ կհանեն, բայց սերը ամեն հանցանք կծածկի։ Ադելությունը գրիվ կան, որպեսզի գրիվ չլա, գրիվ միդելա ադելության պատճառով։ Որպեսզի գրիվ չլա, հիմա հանգարց կփորձենք ինչ ունեն, այդ ադելությունը ծածկել։ Այդ ադելությունը ծածկելու համար ինչ պետք է անել։
Սդախոս կլաս ուրեմն կնշանակի։ Սդախոս շրտներ ունի կնշանակի։ Տեսեք ինչ ադելությունը ծածկողը սդախոս շրտներ ունի։ Այսինքն խորքի մեջ ինքը ադելությունը կա։ Փոխանակ ադելության փոխարեն սերնանելու, սեր փաշտելու, ընդհանրակ այդ ադելությունը ես կծածկեմ եւ այդ ծածկելու համար սդախոսություն պետք է ունեմ։ Մորնալով սակայն, որ գա մեկը ամենակետ, ամենատես, ամեն ինչ լսող, որուն աչքեն ծածկեմ ես։ Եթե մարդոց աչքերեն ծածկեցի, Աստծո աչքերն ինչպես ծածկեմ ես։ Որն համար Քրիստոս կսե, չի ծածուկ, որ չհայտնվի։ Այսօր ծածկեցի, վաղը ծածկեցի, մյուս օր ծածկեցի։ Բայց պիտի կա ժամանակ, որ պիտի բացահայտվի։ Եվ համասան գնողը անմիտ է։ Որտեղ այդ շրտները ինչպեսին պետք է լային, օրհնություն, Աստծո խոսքը, լույս, գյանք բարգեւող, գյանք դրսևորող, գյանք փաշխող, որտեղ եթե ունիմ գյանքը, շրտներես դուրս գելեն գյանք փոխանցող խոսքեր։ Եթե լույս ունիմ, դուրս գելեն լույսը, իմաստություն ունիմ, դուրս գելեն իմաստությունը։ Իսկ բամբասանտի բարակային անմիտ, հիմար, ոչ իմաստության առաջնորդվող, որ խորքի մեջ նաև ինչ կնե, եթե ոչ դարձյալ, ադելություն է որ կսերման է, և ադելության հետևանքը կլա գրիվ։ Շատ խոսքերու մեջ հանցանքը բագաշ չէ, բայց իր շրտները զսպողը խելացի մարդ է։ Որոշ է և բարձ է բացատրությունը կամ ընդհանրապես արտահայտությունը սիրելներ, որքան շատ կխոսենք, խորքի մեջ նաև այնքան շատ գսխալինք։ Անորամար է, որ Հակոբոս Արաքյալ գիշեցնե և գսե խոսել է ավելի մտիկ, ընող, լսող եղենք։ Խոսել է ավելի, որտեղ մենք որքան կխոսենք սիրներ, նայած ինչ կխոսենք, նաև անոր մեջ կկայանա, շատ գրնանք խոսիլ, եթե իմաստությամբ կխոսենք և կտարնա շինիչ, բայց երբ որ կխոսենք ոչ իմաստությամբ, որտեղ իմաստուն մարդը հետաքրական է, իմաստուն մարդը գիտե երբ պիտի խոսի, ինչպես պիտի խոսի, որքան պիտի խոսի։ Անմիտ մարդն է, որ միայն կխոսի և որքան կխոսի, այնքան առավել ևս հանցանքը բագաշ չէ։ Եվ անորամարալ գզգուշացնե Արաքյալ, սանց տնելու լեզվին շրտներուն, և առավել ևս խոսել է ավելի մտի գնող լսող լալու, որտեղ որքան կլսենք, որքան մտի կնենք, Աստծո խոսքը, Աստծո իմաստությունը, այնքան նաև կունենանք և կկողմնորոշվենք, երբ ուր ինչ արիտով, որքան չափ, գշիր, փոխանցություն ունենալու համար նաև մեր խոսքը։ Քիչ կխոսիս, քիչ հանցանք, շատ կխոսիս, շատ հանցանք։ Եվ անորամարալ ժողովրդային արած մգա, որ գսե, դասը մտածե, մեկ ծև է, 10 անգամ մտածենք մեր ըստածին մասին և մեկ անգամ խոսենք։ Եվ ոչ թե մեկ մտածենք և հանգարց սկսենք ծևելու և 10 անգամ ծևենք և 10 անգամ սխալ ելե։ Մտածենք այդ մասին։ Եվ ի վերջո 20-րդ համար արդարին լեզուն ընդիր արձատ է, բայց ամպարիշներուն սիրտը քիչ արժեք ունի։ Արդարին լեզուն արձատի նման արժեքավոր է, բայց ամպարիշներուն սիրտը, որ դարձյալ խորհուրդներն են, մտածումներն են, ինչպես արդարի բարակային լեզուն, ուրիշ բան չէ իր սրտին, իր մտքին խորհուրդներուն արտահայտությունը եղող արժեք կներկայացնե, իսկ ամպարիշտի բարակային անոր սիրտը արժեք չունի։ Այլ է որ
Սերդոթյանը սկիզբին ասվեցավ արժե չափերու մասին։ Արդարի լեզուն արձատի գշիրք ունեցող, արձատի արժեք ունեցող, մանավանդ օրերու բարակային էին միջալուց, այսօր ուրիշ դեսագի մեդալներ կան, որով միգուցե արձատը շատ ավելի արժեքավոր են, անալ չեմ գիտեր, բայց այն օրերուն համար արձատը իրեն հատուկ արժեքը, բայց եկեք տեսեք, որ ամբարիշտի բարակային անոր սիրտը արժեք չունի, բայց ամբարիշտը միգուցե արտակնապես արժեքավոր է, որտեղ հարուստ է, որտեղ հատուկ հագուստներ ունի, հատուկ գեղեցկություն ունի կարծեք արտաքին, բայց անոր սիրտը, անոր խորհուրդները, անոր ներաշխարը, անոր մտածումները, արդարի բարակային աղքատ կերևի արտակնապես, չունի այդ հագուստը, որ երևի ընկերության մեջ, բայց ունի նկարակիրը, ունի գեղեցկությունը, բայց ներքին, ոչ արտաքին, ունի հարստությունը ներքին, ոչ արտաքին, եւ այս է որ մտածել ու դա, եւ այդ է որ նաեւ կվստահեցնե, որով այսօր հաճախ կփորձենք չափվել, մենք ես մեզ չափել, մեր շրջապատին, այսինչ բարեկամս հարստություն ունի, ես չունիմ, էլ չունիմ, մանավանդ սիրելիներ այս երևույթը երիտասարդության մեջ, որոնք կդարավին այսօր, երբ կփորձեն մրցել, երբ կփորձեն չափվել, որի հետ կուզեմ չափվել, որու հետ կուզեմ մրցել եւ որու ինչ կուզեմ ցույց տալ, որու կուզեմ նմանել, եւ որ հստակ կտանամ մտքիս մեջ Պողոս Արաքյալի խոսքը, եւ որ հստակ կտանամ մտքիս մեջ Հիսուս Քրիստոսի խոսքը, եւ ասե նախ Պողոս Արաքյալ, իմ պապակս է որու նմանիկ, Հիսուս Քրիստոսի նմանիկ, որի հետ չափիկ, Հիսուս Քրիստոսի չափը հասակ ունենանք, եւ ոչ թե թրացիիս հետ, ազգականիս հետ, թասնգերոջս հետ, փարիգամիս հետ, ինք ունի այդ հարստությունը, թող որ ասված բաղ է, ես չունիմ, բայց արդյոք մտածեմ, ասված ինձի ուրիշ հարստություն մն է դված, ասված ինձի ուրիշ գեղեցկություն մն է դված, մտածեմ այդ մասին, եւ որու ինչ կուզեմ ցույց տալ, Գիրքը գսեր չէ, իմաստուն ես, քեզի համար, անմիտ ես, քեզի համար, այդ իմաստությունը ունիմ եթե, այդ իմաստությունը օգուտ ինձի, որ ես կարենամ հասնել կյանքին, անմիտ եմ, դարձյալ ինձ համար, որ ես չեմ գնար հասնել այդ հավիտենական կյանքին։ Հետևաբար, այս վերջին նախատասությունը առավել ևս մխիթարություն ուտա, ոչ որպես այրած սրտի մխիթարանք այդպես չարնենք, այլ իրոք մխիթարություն ուտա, ըսելու համար Պողոս Արաքյալի բառերը, հոգ չէ թե մարդիկ ինչ կսեն ինձի, ավարտին ասված ինք, բայց վերջին թագավորը, վերջին ըսելիքը ինք պիտի ասե, վերջին ըսելիքը, ըսողը, թագավորը ինքն է, մարդիկ ինչպիսի թադեր ալդեստեն, մարդիկ ինչպիսի արժեքներ, արժեչապեր ալդան, վերջին խոսողը ասված ինք է, հիշեցեք Քրիստոսի հետ խաչակիցը, մարդկային չափանիշներով, մարդկային արժեքներով, մարդկային թադարանով խաչվեցավ, խաչ անեցին, խաչեցին, բայց թարգանում ինչ ասավ Հիսուսին, զիսել չէ, երբ արկայության դուքս, և Քրիստոս պատասխանեց, այսօր ինձ հետ դրախտի մեջ, և վերջին բաժինը, Քրիստոս ինչ կսե իրենիներում, ես ձեզ այս աշխարհեն զադեցի, դուք այլևս այս աշխարհին չեք պատկանիր, այլ որու կպատկանինք անոր, որ քնեց իր արյան քնով, անդենք, բահավան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, իտվել և իկիշերի նստի տան,
Իգնալի ճանապարհ ինչելի արնել զիմիեպեք սասանեցայց եւ ողորմյակ ու արարածոց Սեմնես սպաս մամեղացս